Բարի երեկո, հարցազրույցի տաղավարում այսօր իմ հյուրը վետո շարժման հիմնադիր Նարեկ Մալյանն է։ Բարև ձեզ, պարոն Մալյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Շրջագայություններից աչք չեք բացում, Ուկրաինայում էիք, Մոլդովայում էիք, ինչ ծրագրերով էիք գնացել, թեպետ պարբերաբար իրազեկվում էինք հետևելով ձեր Facebook-յան էջին, ձեր հակասորոսական աշխատանքի աշխարհագրությունը կարծես ընդլայնվել է Հայաստանի Հանրապետության սահմաններով չեք բավարարվում, դուրս եք եկել դրա սահմաններից դուրս, Ուկրաինա, Մոլդովա, ինչ էիք անում։ Վետո շարժման հետ կապ հաստատեց Յուրի Ռոշկան, ով Մոլդովայում բավական հայտնի քաղաքական գործիչ է, իդեպ նա ժամանակին պայքարել է հենց սովետական միության կարգերի դեմ, այսինքն էկվիվալենտով եթե ասենք, ինքը այնտեղի Ղարաբաղ կոմիտեի անդամներից է եղել, այսինքն այդ ժամանակ 80-ականների այդ շարժումները երբ սկսեցին սովետական հանրապետությունները, Մոլդովայում ինքը եղել է այդ ղեկավար կազմ, կոչվում էր դա Նարոդնի ֆրոնտ Մոլդովայում։ Շատ տարիներ անց, արդեն մոտ 10-15 տարի անց այդ պայքարից, նա բավական լուրջ քաղաքական կարիերա էր արել այնտեղ, արդեն բազմաթիվ անգամ պատգամավոր էր, իր ֆրակցիան ունեին եւ այլն, եւ նա ծավալում է այնտեղ Մոլդովայում գործունեություն, որը սերտ առնչվում է եւ խիստ զուգահեռների մեջ է մեր գործունեության հետ։ Եկավ հրավեր Մոլդովայից եւ նաեւ իմացանք, որ բավական լուրջ կազմ է լինելու այդ գրքի շնորհանդեսի հրավեր էր, գիրքը Պիեր Անտուան Պլակեի գիրքն էր, կոչվում է Ջորջ Սորոս եւ բացահասարակություններ գլոբալիզացիայի մետա քաղաքականությունը, մետապոլիտիկա գլոբալիզացիայի տենց էր կոչվում։ Ֆրանսերենից թարգմանվել էր ռումիներեն եւ Մոլդովայում հավաքվելու էին մարդիկ, ովքեր տարբեր երկրներից, ովքեր որ բավական լուրջ փորձ ունեին այս թեմայի շուրջ պայքարի եւ ուսումնասիրությունների։ Պիեր Անտուանի գիրքը շատ հետաքրքիր գիրք է, այդ գրքում նկարագրվում է եվրոպական ցանցը Սորոսի, Ջորջ Սորոսի գրպանային դատավորները, մարդու իրավունքների եվրոպական դատարանի։ Գրպանային դատավորները։ Այո, գրպանային դատավորները բավական մեծ թիվ են կազմում։ Համարյա կեսից ավել են միեդում։ Նրա դատավորները, ովքեր Միեդում։ Այո, միեդում, մարդու իրավունքների եվրոպական դատարան, ովքեր այս կամ այն կերպ գումարներ են ստացել Ջորջ Սորոսից։ Գրպանային падգամավորները եվրոպական տարբեր պարլամենտում եւ ընդհանուր Եվրոպարլամենտում նրա գրպանային падգամավորները, ովքեր վարձատրվում են եւ իր օրակարգն են առաջանում։ Ըստ էության սրանք այն դեվի այն գլուխներն էին, որոնք կառավարում են, որոնց միջոցով իրականացվում է այսպիսի փոքր երկրների, ինչպիսին մերն է, Մոլդովան է, այդ կառավարում։ Այդ գիրքը դրա մասին է, բավական հետաքրքիր ու բովանդակային առումով շատ կարևոր գիրք է։ Մոլդովայում ինձ թվում էր ես ինչ-որ նոր բաներ կտեսնեմ, կոնկրետ այս թեմայի շուրջ։ Նորություններ կիմանամ։ Ես ապշած էի այն նմանություններով, ինչը որ տեսա ես այնտեղ։ Երբ որ մենք մեր երկրից դուրս չենք գալիս, մեզ թվում է թե այդ խնդրը մենակ մերն է։ Այո։ Բայց իրականում նմանությունները, զուգահեռները ուղղակի աչք ծակող էին, հա, ասենք Մոլդովայում կա Արևիկ Անապիոսյանի այս հանրային քաղաքականության ինստիտուտ ՀԿ-ն, հա, որ ստեղ կա, Սորոսից գրանտեր է ստանում, վերջերս էլ առեղծված էին կերպով հրաժարական տվեց եւ հանգիստ հեռացավ երկրից Արևիկ Անապիոսյանը, իմ կարծիքով լրիվ ուրիշ գործընթաց պետք է լիներ նրա նկատմամբ, բայց այդ նույն ՀԿ-ն, նույն անունով, այսինքն հանրային քաղաքականության ինստիտուտ կա Մոլդովայում, այսինքն նույն ընդդեի Արևիկ Անապիոսյան կա, որ զբաղվում է նույն գործունեությամբ, նույն անվան տակ, նույն բրենդի տակ։ Օրինակ Բուլղարիայում վերջերս Սորոսը բացել է, հիմնադրել է եւ վճարել է, բացել է մի ինտերնետ հեռուստաընկերություն։ Եվ գիտեք ինչ է այդ հեռուստաընկերության անունը։ Եվ Factor։ Factor։ Այո, Factor ինտերնետային TV, Factor.bg, եթե մտնենք բուլղարական այդ դոմեյնով։ Դա նույն Սորոսի հայելային, ինչը որ մեր մոտ կա։ Մենք էլ ունենք Factor։ Իհարկե, դա էլ հիմնադրել է Ջորջ Սորոսը, վերջում էլ ճանաչեցին բարեգործական եւ ազատեցին ավելի ասած արժեքի հարկից։ Նմանությունները, այսինքն տպավորությունները ալարում են կրեատիվաներին, որ նոր անուն հորինեն, հա։ Հարցակումները ուղղափառ եկեղեցու նկատմամբ Մոլդովայում սարսափելի էին։
ուղղակի սարսափելի է զրուցում է, իսկ Գրասենյակը, եթե չեմ սխալվում, եկեղեցու անմիջապես դեմ դիմաց է։ Այդպես շատ էտել է շատ հետաքրքիր զուգադիպություն, այնտեղ եւս ինչպես մեր երկրում գրասենյակը Սորոսի գրասենյակը հենց եկեղեցու բակում էր գտնվում, այսինքն հենց նույնքան հեռավորության վրա, այստեղ զորավոր Սուրբ Զորավոր եկեղեցու բակում է գտնվում։ Հարձակումները ուղղափառ եկեղեցու վրա շատ սուր էին դիտարկվում, որովհետեւ նախ սկսեմ նայած, որ մոլդովական հասարակությունը շատ ավելի հավատացյալ է, քան հայ հասարակությունը։ Նույնիսկ կոմունիստները, ովքեր կոմունիստական կուսակցության ներկայացուցիչներին, մենք այդ ժամանակ այնտեղ ենք, Բարեկենտ Մասլինիցյան էր սկսվում իրաց մոտ, իրանք բոլորը գնացին պատարագին անպայման մասնակցին, բոլոր հանդիպումները հետաձգեցին, այդ օրերին, այդ եկեղեցական ծեսերին մասնակցում են եւ ըստ այդմ շատ ծանր էին իրանք տանում ուղղափառ եկեղեցու նկատմամբ հարձակումները։ Շատ բան իրանք իմացան նաեւ մեզանից։ Իրենք մարդիկ, ովքեր որ ունեն երկար տարիների փորձ այս ցանցի դեմ պայքարի, իրենք նաև տարիքով շատ մեծ են եւ հնաոճ է իրանց պայքարը։ Իրենք առանց ավելորդ համեստության կարող եմ ասել, իրենք հիացած էին մեր արդյունքով, ինչը որ մենք ունեցել ենք Հայաստանում։ Եվ անդադ ուզում էին իմանալ, թե այդ գաղտնիքը որն է, որ մենք ոնց են կարողացել շատ փոքր խմբով, շատ փոքր, ես դա ձեր եթերից հայտարարում եմ, եւ շատ քիչ փոքր ռեսուրսներով կարողացել ենք արձանագրել լուրջ հաջողություններ, այսինքն հանրության աչքերը բացել եւ իրանք տեսնեն, որ ապա պետականական եւ այսպես շատ վատ բացասական երևույթներ քարոզող ցանցի հետ գործ ունեն։ Գաղտնիքը կայանում է նրանում, որ իրենց պայքարը հնաոճ է։ Սովորական պայքարի ժամանակ լինում է հարված, դու պատասխան հարված է տալիս, հա, դա այդպես միշտ բոլոր տեղերում այդպես են անում, դրա համար իրանք պարտվում են։ Նախ առաջին հերթին պետք է լինել նախահարցակ, սա շատ կարևոր է։ Եվ երկրորդ հերթին չպետք է վախենալ լինել ծաղրածու։ Սա շատ բան եմ ասում, այդպես համարձակ բան եմ հայտարարում։ Գիտեք, իմ կյանքի երազանքը չի եղել լինել ծաղրածու։ Բայց այդ դերից չեմ վախենում։ Եթե պետք լինի շատ կարևոր ինֆորմացիան հասցնել իմ հայրենակիցներին, իմ համակարգացիներին, հումորի, ծաղրի, նույնիսկ ինքնա ծաղրի ձևով ես դա կանեմ։ Հա, ես օրինակ երբ որ բերեցի, որ մենք Սորոսի արձան ենք բացել Երևանում, մոտ մի քանի ժամ սենց անհասկանալի ռեակցիաներ է ստանում տարբեր երկրների ներկայացուցիչներից, որովհետև իրանց պայքարը շատ տրադիցիոն է, այսինքն իրանք չեն սիրում Սորոսը, իրանք կարող այնտեղ միտեղ Սորոսի ընդդենք արձան լինի, գնան ներքշփեն այդ արձանի վրա։ Իրանց պայքարը տենց են պատկերացնում։ Իսկ ես իրանց բացատրեցի, որ պետք է չվախենալ ծաղրածու լինելուց։ Պետք է չգնալ տրադիցիոն ճանապարհներով, պետք է գնալ մի քանի քայլ առաջ եւ խաղի կանոնները հաստատել պետք է ինքներս հաստատենք, այսինքն չթողնենք, որ իրանց խաղի կանոններով Լարիսա Մինասյանն էլ գովեց իր վերջին ասուլիսի ժամանակ, գնահատեց ձեր պրոֆեսիոնալիզմը։ Ես շատ զգացված եմ։ Թեպետ ցավում եմ, որ հրաժարվում է Լարիսային մի ամսյակի կապակցությամբ եւ ինչի՞ չէ, թե սորոսական կանանց եւ աղջիկներին։ Ուզում եմ ասել, ցավում եմ, որ տիկին Լարիսա Մինասյանը հրաժարվել է, ինչպես ձեզ այդ բանավեճից, այնպես էլ հրաժարվել է հյուրընկալվել մեր տաղավար, հարցազրույցից է անգամ հրաժարվում։ Ուկրաինայում ինչ վիճակ էր Մայդանից հետո։ Գիտեք, հեղափոխությունը սնվում է արյունով։ Ուկրաինայում ես հատուկ տեսանյութ արեցի հենց Մայդանից 100 մետր 150 մետր այն կողմ Սուրբ Միխայել եկեղեցու բակում, որտեղ տեղադրված էր, այսպես ասած, իրանց Նեբեսնե Սոտնյայի նկարները։ Իդեպ 3 հոգին հայ են ազգությամբ եւ առաջին զոհը այդ հեղափոխական թոհուբոհի մեջ հենց հայ էր Սերգեյ Նիգոյանն էր, շատ երիտասարդ երեխա կարելի ասել, հա, 20 տարեկան, մի քիչ ավել կարող է։ Այդ 100-ից ավել մոտ 107-8 հոգի մարդու մասին է խոսքը, ում ասում են Նեբեսնե Սոտնյա, դրանք այն զոհերն էին, որոնք մահացան, սպանվեցին հենց այդ հեղափոխության օրերին Կիևի փողոցներում, հիմնական մասը սպանվեց ցերեկվա ժամերին, հա։ Կան տարբեր տեղեկություններ, որ դիպուկարներ են աշխատել, հենց այդ Մայդանի վերևը մի հատ հյուրանոց կա, այդ դիպուկարներ են աշխատել հատուկ այդ զոհերի մասով շատ հարցեր կա, որոնք բաց են։
հիմնականում հակվածություն կա կասկածելու, որ այդ զոհերը ձեռնտու էին հենց ցուցարարներին։ Այսինքն մարդկանց, ովքեր հեղափոխություն էին անում։ Հեղափոխությունը կրկնում եմ, սնվում է արյունով։ Հիմա նրանց բոլոր հղումները դեպի այդ զոհերն են։ Կիևում շատ բազմաթիվ բաներ վերանվանել են այդ Նեբեսնե Սոտնյայի անունով։ Արձաններ են տեղադրել, նկարներ են տեղադրել, բան անդադ։ Իհարկե դրանով սահմանափակվել է։ Եվ հիմա ցանկացած մարդ, ով ինչ որ այլ կարծիք է ուզում հայտնի Կիևում, իրան մեղադրում են, որ նա տականք, դու սպրծուկ, դու դավաճանում ես այդ հարյուրյակի, այդ երկնային հարյուրյակի արյունը եւ նրանց զոհողությունը եւ այլ, այսինքն հղումը պետք է լինի անպայման մահացած մարդկանց վրա, պարտադիր։ Սա հեղափոխության կանոնն է։ Հեղափոխությունը պարտադիր պահանջում է զոհեր, որպեսի այդ զոհերի արյունով ամրապնդվի ու գոնե մի 10 տարուց ավել, եթե 10 տարի եւ ավել, ինքը խախտվի իր դիրքերը։ Մարտի 1-ի հետ էլ կապված հղում մենք են զոհեր այս զոհերին։ հեղափոխության ժամանակ չունենք, ընդ որում ուզում եմ շեշտել իրականությունն է, որ Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց շատ ավելի շուտ, քան այդ ցույցերը կվերածվեին մեծ շարժման եւ կլիներ զոհերի հավանականություն։ Ենթադրում եմ, որ Սերժ Սարգսյանը փորձեց իր շուտ հրաժարականով կանխի մարդկային զոհերը եւ դրանով իսկ զրկեց հեղափոխականներին հղում անել իրենց սեփական զոհերի վրա, իսկ որ հեղափոխականները արյուն էին տենչում, ես ենթադրում եմ մինչև հիմա էլ տենչում են, դա փաստ է։ Դա փաստ է։ Իրանք ուզում էին, որ անպայման ինչ-որ բախում լինի, որ այդ բախման արդյունքում լինի, որտեվ եթե բախման չես գնում, չես կարող էլ ասենք լիքը մարդ հազարավոր վերցնես, գազազացնես այդ մարդկանց, տանես ազգային ժողովի падգամավորների վրա։ Ինչ պետք է անեն այդ մարդիկ այդ падգամավորներին, ինչ համար են իրանք հասել ազգային ժողովուրդ, ինչ անեն։ Ծեծեին, սպանեին, ինչ անեն։ Եվ քանի որ այս հեղափոխությունը չունի իր սեփական զոհերը, ինքը այսպես ասած պարտքով վերցրեց 2008 թվականի մարտի 1-ի 10 զոհերին։ Եվ անընդհատ սկսեց այդ զոհերի հանգամանքը շահարկելով փորձեց ամրապնդել իր հեղափոխական դիրքերը։ Գիտեք, դա կարճաժամկետ առումով տվեց արդյունք, հա։ Մարդիկ այդ 10 տարվա այդ հատվածը կորցրել են իրենց հիշողության մեջ, հա, որ ոչ թե դա 3 է եղել, այլ 10 տարի առաջ, ոչ թե դա այսինչ պատճառով եղել, լրիվ ուրիշ բանի համար էին այդ մարդիկ հավաքվել հրապարակ եւ լիքը հարցեր կա իդեպ մարտի 1-ից, որ եթե ես սկսեմ այդ դրանք հնչեցնել, կարծում շատ անհարմար վիճակում կհայտնվեն այն մարդիկ, ովքեր այդ կոնկրետ մարտի 1-ի գործը շահարկում են։ Նախ մարտի 1-ին երկու իրադարձություն ա տեղի ունեցել, որոնք չգիտես ինչի խառնում են, sense միքսում են իրար։ Առաջինը ոստիկանության գործողությունները առավոտյան, մարտի 1-ի, եւ հաջորդը արդեն Միասնիկյանի առաջինը օպերայի հրապարակում, ազատության հրապարակումը գործողություն եւ երկրորդը արդեն Միասնիկյանի արձանի մոտ տեղի ունեցած իրադարձություններն են։ Դրանք երկու տարբեր իրադարձություններ են եւ ամբողջ խնդիրը, այսպես ասեմ, մանիպուլյացիան կայանում է նրանում, որ այդ երկու իրադարձությունները միքսված են քննարկվում եւ տեղավոր խճճվում են մարդիկ, հա, որովհետեւ կարելի է քննարկել առաջին իրադարձությունը այդ ոստիկանների կողմից ցույցի ցրելը, դա օրինաչափ էր, թե օրինաչափ չէր, միգուցե օրինաչափ էր, միգուցե օրինաչափ չէր, եւ առանձին քննարկել հենց արդեն Միասնիկյանի արձանի մոտ տեղի ունեցած իրադարձությունները, որտեղ իրանք որևէ կապ չունեն իրար հետ, բացի նրանից, որ իրանք տեղի ունեցել նույն օրը։ Իրանք որևէ կապ չունեն։ Հա, կան մարդիկ այդ նույն քրեական գործով, կան, այսքանով ասեմ, հələ որ հասկանալի է, բայց մեղադրանքները միևնույնն է, նույն փաթեթի մեջ են ներկայացվում։ Այն ինչ որ տեղի ունենում մարտի 1-ի գործի շուրջ, դա իրավական որևէ գործընթացի մեջ չտեղավորվող process է։ Ինքը քաղաքական process է։ Նիկոլ Փաշինյանը պարտքով վերցրել է 2008 թվականի, պայմանական եմ ասում Նիկոլ Փաշինյանը, հեղափոխականները պարտքով վերցրել են 2008 թվականի զոհերին եւ այդ զոհերի հանգամանքները շարքելով փորձում են այդ արյունով ջրեն իրենց հեղափոխությունը, որպեսզի ավելի արմատները խորը գնա։ Մեկ հարց մարտի 1-ի մասին, եթե կարելի է եւ ավարտենք այդ թեման։ Մարտի 1-ն էլ դիտարկենք այս բոլոր հեղափոխությունների մեջ։ Այո։ Այդ բոլոր սցենարների ինչի մենք եկանք մարտի 1-ին Ուկրաինայից 100 հոգու սպանել են, եկել են իշխանության այն մարդիկ, ովքեր ըստ էության պետք է բացահայտեն այդ սպանությունը, 100-ից ավել մարդ են սպանել։ Որևէ սպանություն առ այսօր բացահայտված չի Ուկրաինայում։
բայց այդ մարդիկ շատ հանգիստ վայելում են իրենց նախարարական աթոռները, քաղաքապետական աթոռները, պաշտոնները ու անընդհատ գոռում են 100-յակ այդ երկնային 100-յակը բան, բայց իրանք շատ հանգիստ նստում են իրենց թանկարժեք ծառայողական մեքենաները, ինքնաթիռները, վայելում են կյանքը, շատ հանգիստ նաև շատ հաճախ կոռուպցիայով են զբաղվում այդ Մայդանի արդյունքում, այդ 100 զոհերի արդյունքում, բայց կրկնում եմ 100 զոհից որևէ մեկի սպանության հանգամանքները չի բացահայտվել, ընդ որում ինտերվալը բավական մեծ է եղել ի տարբերություն մարտի 1-ի, եթե մեր զոհերը մի քանի ժամվա ինտերվալով են եղել մեր բարագայում, ապա Կիևում դա երկար է տևել, ընդհանրապես մի քանի օր, նույնիսկ շաբաթ, այսպես այդ ընթացքում է եղել, այսինքն շաբաթներ շարունակ մայրաքաղաքի փողոցներում սպանվել են անմեղ մարդիկ, եկել է հեղափոխական իշխանություն, որը ըստ էության ինքն իր կողմնակիցներին էին սպանել, եւ առ այսօր որևէ մահվան հանգամանք Կիևում բացահայտված չի, բայց լիքը արձաններ կան, լիքը նկարներ կան, լիքը այդպես հուզախառն ելույթներ կան, լիքը ծաղիկներ կան դրված, բայց որևէ հանգամանք բացահայտված չի։ Այս ամբողջի մեջ դուք տեսնում եք Ջորջ Սորոսի մատը կապը Ուկրաինայից հարցեցիք, ես զուգահեռ անցկացրեցի։ Անշուշտ մարտի ցանկացած բացասական, այսպես ասեմ, հուզումների հետևում պարտադիր, եթե նույնիսկ ինքը հենց Սորոսի գրասենյակը չէ այդ ամեն ինչը նախաձեռնող, ապա դրա անպայման շահառուն ընթացից դառնում է։ Օրինակ հրեշավոր ստերից մեկն է, որ իբր, նայեք այդ սուտ են բացահայտում, հեղափոխությունը իրականացրել են նաև տրանսվեստիտ մարմնավաճառները։ Կա չէ՞ տենց շրջանառություն, որ տրանսվեստիտները փողոց էին փակում, բան, ոչ, նման բան չի եղել։ Տրանսվեստիտներին Սորոսի գրասենյակը կցել է հեղափոխության թեմային Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո արդեն։ Հետո։ Այո, դրա զուտ նրա համար, որ մի քանի կադր ունենային տրանսվեստիտների հետ, հետո հետագայում դնեն, ասեն, բայց ինչով է նա տարբերվում այս տրանսվեստիտ մարմնավաճառը մյուս քաղաքացիներից, նա էլ էր հեղափոխություն ուզում։ Իրականում սա հրեշավոր սուտ է, ինչպես շատ բան, ինչը տեղի ունենում Սորոսի գրասենյակում։ Բայց իրենք ասում են մենք ակունքներում ենք կանգնած։ Ուրա, այդ ակունքներից մի հատ ֆոտո չտեսանք, մի հատ փողոցներ փակում։ Փողոցը փակում էին արդեն Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո։ Արդեն հենց հրաժարականի հաջորդումից, երբ որ Սորոսի գրասենյակում հասկացան, որ process-ը արդեն դեպակողել է վերջնական փուլ, իրանք մի զանգով ակտիվացրեցին տրանսվեստիտ մարմնավաճառներին, ովքեր գնացին ֆոտոներ արեցին բան եւ մենք ունենք ֆոտոներ, երբ որ իրանք արդեն ցույցերի մասնակից են հետո։ Ամեն դեպքում հիմա ասում են, որ իսկ մարտի 1-ին ինչ վերաբերվում է մարտի 1-ին։ Հա, օրինակ ձեզ մի բան բացահայտեմ։ Մարտի 1-ին, ասենց ասեմ, Սորոսամերձ ՀԿ-ներից մեկը մարտի 1-ից առաջ, մոտ 10 օր առաջ, ես դա անձամբ իմ աչքի տեսածն եմ ասում, անուն էր առայժմ չեմ տա, բավական ակտիվ Սորոսականի մասին է խոսքը գնում, որ հիմա շատ ակտիվ դերակատարում է ստանձնել, նաև ժամանակին հետհեղափոխական Հայաստանում պաշտոնել է զբաղացրել։ Այդ մարդը կոնկրետ նախաձեռնում էր 2008 թվականի արդեն հունվար-փետրվար ամսից նախաձեռնում էր մի ակցիա, ասես նամակներ էին բերում, նամակներ, անկապ նամակներ է, ինչ-որ մի հատ իբր կին գրում է իր խոպանի ամուսնուն կամ ասենք խոպանի ամուսինը գրում է իր ենթադրենք մորը կամ հորը։ Իրանք էմոցիոնալ նամակներ էին, շատ նման են Լուսի Քոչարյանի նամակներին, անանուն, իրանք իբր թե սխալ եկած նամակներ են։ Հիմա պատկերացրեք, այդ նամակները իրանք բան են անում, այս պետությունը քննադատող, իրավապահ համակարգը քննադատող իբր թե այստեղ Հայաստանում ապրող կինը անարդարությունների մասին նամակագրում իր ամուսնուն, ու իբր թե այդ նամակը հայտնվում է ընդհանրենք ձեր տան մոտ։ Հա, դուք առանց դուրը բացում եք, տեսնում եք նամակ, բացում եք, տեսնում եք, ոչ իբր թե փոստատարը սխալ նամակ է բերել, եւ դուք տեսնում հուզվում եք, ձեզ թվում է դա այնքան ճշմարիտ ու բան է, բայց իրականում դրանք սուտ եւ կեղծիք են։ Այսինքն իրականությանը չհամապատասխան, այսինքն մեծ շոկով բերեցին նամակները, այսինքն դատարկեցին ու իմ են հարցին էս ինչ նամակները, բայց տենց ակցիա ենք մտածել։ Մարդկանց որպես այդ հուզական բանը, այսպես ասեմ, ղդիկ տանք այդ հուզական ֆոնին, այդպես կեղծ նամակներ ենք սարքել։ Ու երբ որ Լուսի Քոչարյանը հրապարակեց այդ բռնաբարության նամակները, բնականաբար առաջին ստացավ անձամբ Մելանիա Թրամփից։ Շնորհավորում եմ Մելանիա Թրամփին, ինչ ասեմ։
շատ Դուք հայտարարություն եք տարածել, որ մինչև հիմա ձեռնպահ եք մնացել Սորոսի եւ ԱՄՆ պետական քաղաքականության նույնացումից։ Հիմա այս մրցանակը ինչ էր նշանակում։ Սա զգուշացում էր, իմ ջրած այդ նույն նամակը պետդեպել ենք ուղարկել։ Սա զգուշացում էր, մի քիչ ավելի փչակերտները բացեմ ձեր եթերից, նաեւ Միացյալ Նահանգների դեսպանատան համար։ Նամակը փոխանցված անձամբ դեսպանին, դեսպանը ծանոթ է այդ նամակին։ Եզրահանգումները չգիտեմ ինչպեսին կլինեն, բայց ամեն դեպքում պետդեպել է գնացել այդ նամակը եւ շատ ու շատ մի քանի կոնգրեսմենի եւս գնացել է։ Գիտեք, ես ուզում եմ հստակեցում լինի։ Արդյոք Ջորջ Սորոսի գրասենյակը ենթադրենք իմ երկրում ինքը բանն է, second track US Embassy-ն է։ Երկրորդ բանն է, երկրորդ դեսպանատունն է։ Եթե տենց է մոտեցումը, խնդրեմ, խնդիր չկա։ Ես սկսեմ մարդկանց բացատրել, որ վտանգը արդեն ոչ թե անձամբ Ջորջ Սորոսից է գալի, այլ Միացյալ Նահանգներից է գալի։ Դա շատ կարևոր է դա հասկանալ իմ համար, որտեվ ես երբեք ինձ թույլ չեմ տվել որևէ երկրի նկատմամբ իրականացնել քարոզչություն այն առումով, որ բացասական քարոզչություն Այո, չեք մնացել, ասում եք Թրամփն ու Սորոսն էլ թշնամիներ են, Ամերիկան։ Այո, ես տենց գիտեմ։ Ես գիտեմ, ես տեսել եմ Թրամփի խորհրդականը Սորոսին անվանում էր հակաքրիստոս եւ այլն։ Չէ, ես սա նախազգուշացնում եմ, ես այսպես ասած սիգնալ եմ ուղարկում դեպի Միացյալ Նահանգներ, այնտեղի պաշտոնական ղեկավարությանը, պաշտոնական Վաշինգտոնին, որ այստեղ մեր երկրում սենց սերտաճած է ոնց որ թե, որովհետեւ ձեզ ներկայացնում են մարդու, որը ոչ խիզախ է, ոչ էլ ուրիշ բան, ասենք, չգիտեմ, ինչ որ խիզախություն ես չեմ տեսնում 200 հատ սուտ կեղծ նամակ հրապարակելու մեջ։ Ընդ որում, նաև ուզում եմ ձեր եթերից շեշտեմ։ Նրանք ասում են, որ իբր թե հակառակ կողմ ասում է, որ բռնություն չկա Հայաստանում։ Հայաստանում, ինչպես ամեն տեղ, բոլոր երկրներում, ընդ որում միգուցե նաև տոկոսային առումով շատ ավելի քիչ քան ԱՄՆ-ում, բայց կա այդ բռնությունը։ Ուրիշ բան, որ այդ մարդիկ կան, ովքեր փող են ստանում, որպեսզի քարոզեն, որ ամեն քայլափոխին ինչքան տղամարդ կա, արձակվում է, կանանց վրա բռնաբարում է։ Դա էլ այդպես չի։ Հասկանում եք։ Այս Գյումրիի վերջին դեպքից հետո էլ բավականին ակտիվացան այդ խոսակցությունները, որ Գյումրիի վերջին դեպքը, որովհետև Գյումրիի վերջին դեպքը, գիտեք, բռնություն չկա։ Ով ասում որ չկա, կա բռնություն։ Կներեք Գյումրիի վերջին դեպքը ես ընտանեկան բռնություն չէի որակի։ Ընտանեկան բռնությունը լրիվ ուրիշ որակավորում ունի։ Ինչպես գիտեք, սորոսականները այսպես նստած անհամբեր սպասում են ինչ որ դեպք լինի, որը վերցնեն ու շահարկեն, ասենք 1000 դեպքից մեկը կարող է լինի ինչ որ իրանց չափորոշիչներին համապատասխան, որը վերցնեն, որի վրա զեկույցներ գրեն, ուղարկեն փողեր ստանան եւ այլն եւ այլն։ Այդ իրանց էտա պետք։ Իրանք պետք է այդ զոհի մարմնից քամեն ինչքան հնարավոր շատ օգուտ։ Դա է իրանց անհրաժեշտ ուրիշ թե չէ իրանց դարդը այդ զոհը չի ոչ էլ այդ երեխեն։ Իրանց դարդը իրանց ապագա փողերն է։ Ինչքան շատ լինի այդպես բռնության դեպքեր, որքան իրանց օգուտ կլինի։ Իրանք ուրախանում են այդ դեպքից, իրանք ցնծության մեջ են հայտնվում այդ դեպքերի ժամանակ։ Իսկ Գյումրի դեպքը կներեք այն մասով, ինչքան որ ես գիտեմ, դա ընտանեկան բռնություն չի։ Բռնություն է, այո, դա հանցագործություն է, այո։ Ինչ որ էքստրաորդինար բան չեմ տեսնում, որովհետև ես տարիներ շարունակ ամենօրյա սվոդկան եմ տեսել ոստիկանության, որտեղ բնականաբար բռնության դեպքեր շատ են։ Ինչ որ հատուկ բան չեմ տեսնում դրա մեջ, բայց ընտանեկան բռնություն չի։ Շատ լավ, շրջագայությունները շարունակական բնույթ են կրելու եւ ինչի եք ուզում հասնել, բացի այն, որ ինֆորմացիայով եք փոխանակում։ Մենք արդեն հասել ենք, կարճ ասեմ, ուրեմն մենք շատ հավակնոտ ծրագիր ունենք, մենք ուզում ենք աշխարհում հակասորոսական պայքարի դրոշը բարձրացնենք Հայաստանից։ Մենք մեր դրական փորձը կիսվենք մարդկանց հետ, ընդ որում փորձը ցույց տվեց, որ մարդիկ իրոք կարոտ են այդ փորձին լսելուն, այդ հասկանալուն, այդ մեթոդիկային աշխատանքի իրանք կարոտ են։ Ծրագրում ունենք նախ մոտակա ժամանակներս ծրագրում եմ հիմա ես հրավիրել Հայաստան տարբեր երկրներից մարդկանց, Ֆրանսիայից կհրավիրենք Պիեր Անտուանին, այդ գրքի հեղինակին, Բուլղարիայից էլի մարդկանց կհրավիրենք, ովքեր կպատմեն, թե ոնց Բուլղարիայում Ստամբուլյան կոնվենցիան ճանաչվեց հակասահմանադրական, Հունգարիայից ունենք падգամավորներ, ովքեր կգան խոսեն, Ռումինիայից եւ Մոլդովայից։ Այսպես պանելային քննարկում կանենք, որպեսզի հասարակությունը տեսնի, որ այդ խնդիրը մենակ մեր երկրում չի եւ իրանք նաեւ իրենց ասելիք ասել։ Իսկ մենք ծրագրում ենք այդ նույն օրակարգով անպայման արդեն ունենք հրավերներ, այցելություն Ֆրանսիա, Իսպանիա, Գերմանիա, Հունգարիա, Ռումինիա,
այս առայժմ այսքանը ինչ որ հա Մալեզիա ունենք, այնտեղ շատ հետաքրքրված են Մալեզիայում մեր գործունեությամբ իրանց օֆիցիալ գործող իշխանության կողմից կա շատ մեծ հետաքրքրություն մեր գործունեության մասին։ Գործող իշխանություն։ Այո, գործող իշխանության մասին ավելին ասեմ ձեզ, փոքրիկ գաղտնիք ասեմ, այսպես փոքրիկ գաղտնիք ասեմ, որ Մալեզիայի իշխանությունը պատրաստակամություն է հայտնում ընդհանրապես աշխարհում ցանկացած երկրում օգնել ֆինանսավորել հակասորոսական գործունեություն։ Այս պայդրությամբ ձեր ֆինանսները որտեղից, ձեր գումարներ որտեղից։ Այս պայդրությամբ մենք մեր անձնական մի մասը հրավիրում են փակում են։ Սորոսականները դե պահանջում են, որ նաև գաղտնազերծվեն ձեր ֆինանսական միջոցները, ասում են մերը բաց եւ թափանցիկ է, Սորոսն է տալիս, ձեզով է փող տալիս, ասում են։ Դրանից որ իրանցը բաց եւ թափանցիկ չի։ Սկսեմ այդ դրանից, մեկ։ Մենք չգիտենք թե իրանց ծախսային հատվածը չգիտենք։ Մենք գիտենք որ սակունցը ստանում է 230,000 օրինակ եմ ասում։ Բայց մենք չգիտենք ումա վարձում սակունցը այդ գումարով, հա, դա շատ փակ թեմա է, որովհետև ունեմ ինֆորմացիա, որ օրինակ Արցախի նախագահական ընտրություններին օրինակ ակտիվ մասնակցող տեխնացուներից մեկը կոնկրետ սորոսական կազմակերպություններին պաշտոնապես գրանցված գումար է ստացել որպես փորձագետ։ Բայց քանի որ փակ է այդ ինֆորմացիան, այսինքն մենք չգիտենք սակունց այդ 230,000-ը ում է աշխատավարձ տվել, այդ ինֆորմացիան ստուգելը առայժմ դժվար է, բայց շատ ժամանակի հարց է, շուտով արդեն հեշտ կլինի։ Ինչ վերաբերում է մեզ, եթե նկատի ունեք բանը մեր շրջագայությունները տուրն են հակասորոսական հիմնականում դրանք տեղի ունենում հրավիրող կողմի հաշվին։ Մենք արդեն սկսել ենք այնքան հետաքրքրություն ներկայացնել, որ հրավիրող կողմերը շատացել են եւ մենք արդեն ունենք հնարավորություն ընտրելու։ Մենք օրինակ մտածում ենք մի հատ այց անենք Միացյալ Նահանգներ ու այդ բյուջեն չեն կարողանում չանենք Միացյալ Նահանգների այցի, բայց հրավերը կա։ Դա ուզում ենք անենք մինչև նախագահական ընտրություններ, որտեղ Միացյալ Նահանգներում շատ լուրջ ասելիք մենք ունենք եւ նաեւ ունենք շատ լուրջ լսելիք։ Մենք նաեւ ուզում ենք շատ բան լսենք եւ իմանանք այնտեղից, որտեղ այդ անհասկացությունները, որոնք գալիս են պաշտոնական դիվանագիտական աղբյուրներից եւ Սորոսի գրասենյակներից, իրանք շուտ միտեղ պետք է հանգուցալցեն։ Օրինակ այդ այցի համար գումար այս պայդրությամբ ցավոք դեռ չունենք, բայց հուսով ենք, որ հենց նույն Միացյալ Նահանգներում ինչ որ ձևով կլուծվի այդ հարցը, մեզ այդ պաշտոնական հրավերը եւ նաեւ ծախսերի փակման բասը կլինի։ Մեր գործունեությունը Հայաստանում առանձնապես մեծ ծախսեր չի ենթադրում Իրանից։ Մենք մեր հեռախոսները, մեր լայվերը, մենք եթե ինչ-որ բան է անհամաձայն գնում կանգնում ենք ինչ-որ բանի դիմաց ասում ենք անհամաձայն ենք, դա առանձնապես ծախսեր չենթադրող գործունեություն է Իրանից։ Այսինքն մենք կարող ենք մեր գրպանի 1000-2000 դրամը դնենք ու դրան հասնենք։ Բայց նաև այո, շատ ակտիվ փնտրում ենք դոնոր կազմակերպությունների, որոնց ֆինանսների շնորհիվ մենք արդյունավետությունը շատ ավելի կբարձրացնենք մեր պայքարի։ Առայժմ այդ փնտրտուքը ինչ-որ լուրջ հաջողություններ չի արձանագրել, բայց այդ փնտրտուքը անպայման տալու է իր արդյունքը եւ շարունակվում այդ փնտրտուքը։ Շատ լավ, Սորոսը Իդեպ առաջին անգամ եմ լուրջ պատասխանում այս հարցին։ Եթե հիշում եք, ինչեւ հիմա երբ որ ասում էին գումարի մասին, ասում էի Սերժ Սարգսյանն է փող տալի կամ Ռոբերտ Քոչյանը։ Ցավոք ոչ Սերժ Սարգսյանն է փող տվել, ցավոք ոչ Ռոբերտ Քոչյանն է գումար տվել։ Ցավով եմ սա ասում, որովհետեւ ես կուզենայի, որ մեր երկրում այդ գիտակցությունը հասունանալ ու մարդիկ հասկանային այդ ամենի կարևորությունը ինչը տեղի ունենում։ Այստեղ ամեն մեկը իր պայքարի շրջանակներում է փակվել, ցավում եմ, բայց դա ինչ որ մի օր այդ ամեն ինչը փոխվելու ու մոտ է այդ օրը։ Իր պայքարի, իր խնդիրների շրջանակում է սահմանափակվել ու դուրս չի գալիս։ Եթե կլինեն ֆինանսավորողներ մեծ սիրով եւ մեծ պատիվ կլինի մեր համար ցանկացած մարդու, ցանկացած
հայի անպայման պետք է լինի Հայաստանի քաղաքացի, մեր համար շատ կարևոր է։ Դրսից փողեր չեք Չէ, ընդունել։ դրսից մենակ հրավերներ ենք ընդունում։ Հասկանալի է։ Սորոսը հոդված էր հրապարակել, որով կոչ էր անում աջակցել Թուրքիային, սա հասկանալիորեն մտահոգել էր ձեզ։ Եվ դուք նամակներ եք ուղարկել ազգային անվտանգության ծառայության պետի ժամանակավոր պաշտոնակատարին, աղքարտուղարին Արմեն Գրիգորյանին, ում կապել եք ժամանակին եւ հիմա էլ Սորոս այդ դեպքում ազգային անվտանգության ծառայության տնօրենին բնականաբար ոչ թե տեղեկացնելու նպատակ ունենք, վստահ եմ մեզանից լավ գիտեն իրանք, ուղղակի մենք ուզեցինք ցույց տալ եւ սպասում ենք այդ պատասխանին պարտադիր հարգարժան ազգային անվտանգության սպա հանդիսացող մարդկանցից սպասում ենք այն պատասխանի, որ իրանք նախ հասկանան, որ այդ ամեն ինչը արդեն դուրս է այս փակ քննարկումների վիճակից, մենք արդեն բացահայտել ենք ու բացահայտ մարդիկ կան մեր երկրում, ովքեր Թուրքիայի շահերն են սպասարկում, ում տերը իրանց կոչ արել սպասարկել Թուրքիայի շահերը, օլիգարխ Ջորջ Սորոսը իր վարձկաններին կոչ արել, որ Թուրքիայի շահերը սպասարկեն։ Հիմա ուզում եմ հասկանամ արդյոք, ասենք Արտուր Սաքունցը անցալու է այդ կոչին եւ սպասարկել է Թուրքիայի շահերին եւ ոնց է դա անելու։ Ազգային անվտանգության ծառայություն մենք մտահոգված նամակ ենք ուղարկել։ Իսկ անվտանգության խորհուրդ մենք ուղղակի չենք կարող այդ չանել, հասկանում եք։ հաշվի առնելով պաշտոնը։ Մենք ուղղակի եւս մեկ անգամ դրանով փորձեցինք, այսպես ասեմ, ցույց տալ վարչապետին Նիկոլ Փաշինյանին, որ իր նշանակման սխալականությունը ինչքան սխալ էր այդ նշանակումը։ Անվտանգության հարցը, այս բան կանգնած մեր պետության առաջ, որը պետքա լուծի մարդ, որ այդ վտանգի մասնակիցներից մեկն է։ Վստահ եմ, որ Արմեն Գրիգորյանին եթե հրահանգվի Ջորջ Սորոսը, իր մետադիչկով ինքը կանի Ջորջ Սորոսի հրահանգներ, այլ ոչ Նիկոլ Փաշինյանի։ Սա հիշեցում էր ավելի շուտ Նիկոլ Փաշինյանին, որ նման նշանակումները հղի են այսպիսի վտանգներով, որոնք ժամանակի ընթացքում ի հայտ են գալիս։ Բայց 2 տարի հիշեցնում եք, արդյունքներ դեռ կարծես թե կոնկրետ օրինակի վրա ենք հիշեցնում։ Մեր անվտանգության խորհրդի քարտուղարի խոսքը ես ուզում եմ լսեմ այդ վտանգի մասին։ Դուք չեք ուզում։ Ես ուզում եմ։ Կլսեք, կարծում եք։ Ես այնքան եմ պահանջելու, այնքան եմ գնալ գալու, այնքան հանգիստ չեմ տալու, մինչև ոչ միայն լսեմ, այլև հրապարակայնացնեմ այդ կարծիքը։ Անվտանգության հարց է սա ի վերջո։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Այսօրի մյուրը վետո շարժման հիմնադիր Նարեկ Մալյանն էր։ Ամուր եղեք, հանդիպենք վաղը։